Եթերում է Պիկենտրոն, լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարով։ Հայ-գերմանական հարաբերությունները գտնվում են երբևէ ամենաբարձր մակարդակի վրա։ Բեռլինում կայացել են Նիկոլ Փաշինյանի և Անգելա Մերկելի գլխավորած պատվիրակությունների բարձր մակարդակի բանակցությունները։ Պատմական որոշում Դամասկոսում Սիրիայի խորհրդանը միաձայն ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող և դատապարտող բանաձևը։ Կոնսենսուս մինուս լուսավոր Հայաստան։ Ազգային ժողովը քննարկել է առողջապահության նախարարության ներկայացրած հակածխախոտային նախագիծը։ ԲՀԿ-ն Սահմանադրության հանրաքվեի վերաբերյալ իր դիրքորոշումը կհստակեցնի վաղը քաղաքօրթի նիստում։ Գագիկ Ծառուկյանի ճեպազրույցը խորհրդարանում։ Հայկական մշամարտի ոսկե երեկոն, Հռոմում ընթացող մշամարտի Եվրոպայի առաջնությունում Գևորգ Ղարիբյանն ու Արթուր Ալեքսանյանը հրճակվել են չեմպիոն։ Որքան գումար է պետությունը հատկացնում 2018-ի ազգային ժողովի արտերտ ընտրությանը 3% շեմը հաղթարած կուսակցություններին, կառավարության նիստի մանդրամասները։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից, հայ-գերմանական հարաբերությունները գտնվում են երբևէ ամենաբարձր մակարդակի վրա, այսօր Բեռլինում Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ բանակցություններից առաջ էլ հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անդրադառնալով երկու երկրների հետաքրքրությունների տարբեր ասպեկտներին, Փաշինյանը ընդգծել է, որ Գերմանիան Հայաստանի համար խորհրդանական կառավարման կարևոր և հաջողված մոդել է։ Կանցլերն իր հերթին նշել է, որ Հայաստան-Գերմանիա հարաբերությունները ինտենսիվ զարգանում են և ավելացրել է, որ Հայաստանում ներկայումս տեղի են ունենում մեծ փոփոխություններ, այդ թվում իրավական համակարգում։ Դա այնքան էլ դյուրին գործընթաց չէ, բայց մենք ցանկանում ենք ձեզ ամենայն հաջողություն ձեր այդ քայլերում, հայտարարել է Անգելա Մերկելը։ Այսօր Բեռլին ժամանած վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակության կազմում են արտաքին գործերի նախարար Զորավ Մնացականյանը, Գերմանիայում Հայաստանի դեսպան Աշոտ Սմբատյանը, նախարարներ, պատգամավորներ։ Նիկոլ Փաշինյանը նախ հանդիպել է Բունդեսթագի նախագահ Վոլֆանգ Շոյբլեի հետ, որը նշել է, որ նախորդ տարի նույն ժամանակահատվածում տված խոստումը կատարվել է։ Բունդեսթագը վավերացրել է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Վարչապետը անդրադարձել է Հայաստանում ապրիլի 5-ին կայանալիք սահմանադրության փոփոխությունների հանրաքվեին և դրա հանգամանքներին։ Նիկոլ Փաշինյանը Գերմանիայի Բունդեսթագի ներկայացուցիչներին որպես դիտորդ հրավիրել է հետևելու ինչպես հանրաքվեի ընթացքին, այնպես էլ հետագայում սահմանադրական դատարանի համալրման գործընթացին։ Վոլֆգանգ Շոյբլեն գերմանական կողմի աջակցությունն է հայտնել մեր երկրում իրականացվող դատաիրավական բարեփոխումներին և ժողովրդավարական գործընթացին, ընդգծելով, որ ուշադրությամբ հետևում են Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Այնուհետև Հայաստանի վարչապետը ժամանեց Գերմանիայի կանցլերի նստավայր, որտեղ նրան ընդունեց կանցլեր Անգելա Մերկելը։ Սա ի դեպ Փաշինյանի և Մերկելի ընդհանուր առմամբ երրորդ հանդիպումն է։ Բանակցություններից առաջ ԶԼՄ-ների համար նախատեսված առաջին հայտարարությունը արեց Գերմանիայի ղեկավարը։ Հայաստան-Գերմանիա հարաբերությունները ինտենսիվ զարգանում են, ասաց Անգելա Մերկելը։ Հայաստանում ներկայումս տեղի են ունենում մեծ փոփոխություններ, մեծ փոփոխություններ են ակնկալվում նաև իրավական համակարգում։ Եվ մենք համոզված ենք, իհարկե դա այնքան էլ դյուրին գործընթաց չէ, բայց մենք ցանկանում ենք ձեզ ամենայն հաջողություն ձեր այդ քայլերում։ Կանցլերը ոգևորությամբ հիշեց Երևանում Թումո կենտրոնի իր այցելությունը և ասաց, որ արդեն առաջիկա աշնանը Թումո ներկայացված կլինի նաև Բեռլինում։ Հայաստանը Եվրամիության հետ է համաձայնագիր ստորագրել նաև ԵԱՏՄ-ի անդամ է։ Մեզ դեռ երկար աշխատանք է սպասվում, պետք է խորը շունչ քաշենք, որպեսզի կարողանանք նաև ամենակարևոր հարցերից մեկում՝ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում առաջընթաց գրանցել։ Դա լինելու է նաև մեր այսօրվա քննարկման թեման։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ Գերմանիան այն հզոր կամուրջներից մեկն է, որը կապում է Հայաստանը Եվրամիության, Եվրոպական քաղաքակրթության և մշակույթի հետ։ Առանձնակի ցանկանում եմ շեշտել այն աջակցությունը, որը Գերմանիան ցուցաբերում է Հայաստանի տեղի ունեցող բարեփոխումներին։ Մենք երախտապարտ ենք Գերմանիայի և Եվրոպական միության բարոյական, քաղաքական, փորձագիտական և ֆինանսական աջակցության համար։ Այն կարևորագույն նշանակություն ունի մեր երկրում ժողովրդավարության անշրջելիությունը ապահովելու և այդ նպատակով իրավունքի գերակայությունը ապրապնդելու և տնտեսական ու քաղաքական ինստիտուտները բարեփոխելու համար։ Հայ-գերմանական հետաքրքրությունների մյուս ասպեկտը ըստ Փաշինյանի այն է, որ Գերմանիան կառավարման խորհրդարանական մոդելի անցած Հայաստանի համար հաջողված մոդել է, որտեղ հստակ գործում են հակակշիռների և փոխզսպումների մեխանիզմները։ Այսօր Տիկին կանցլերի հետ խոսելու ենք ներկայումս Հայաստանում ընթացող զարգացումների մասին, մեր բարեփոխումների օրակարգի մասին, այդ թվում
ինչպես էլ նախկինում խոսել ենք, ժողովրդավարությունը Հայաստանում ինստիտուցիոնալ առումով ուժեղ եւ անշրջելի դարձնելու մեր պատկերացումների մասին եւ սա շատ կարեւոր խոսակցություն է։ Այսօր հայ-գերմանական հարաբերությունները գտնվում են երբևէ ամենաբարձր մակարդակի վրա։ Հայ-գերմանական բարձր մակարդակի բանակցությունների օրակարգի զգալի մասը նվիրված է տնտեսական օրակարգին։ Փաշինյանը կարևորում է հայ-գերմանական միջկառավարական հանձնաժողովի հերթական նիստի անցկացումը։ Փետրվարի վերջին նախատեսվում է Գերմանիայի գործարարների այցը Հայաստան, իսկ հոկտեմբերին Գերմանական տնտեսական միության կողմից Հայաստան-Գերմանիա տնտեսական ֆորում կանցկացվի։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Սիրիայի խորհրդարանը այսօր միաձայն ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող և դատապարտող բանաձևը։ Հալեպում հրապարակվող Գանձասար շաբաթաթերթը հայտնել է, որ հայոց ցեղասպանությունը դատապարտող նախագիծը ներկայացրել են Սիրիա-Հայաստան խորհրդանական բարեկամության հանձնախմբի անդամները։ Հայաստանում Սիրիայի դեսպան Իբրահիմն էլ հայտարարել է, որ հայոց ցեղասպանություն իրականացնողների ժառանգորդները այսօր նույն ոճիները գործում են Սիրիայի ժողովրդի նկատմամբ ահաբեկիչների ձեռքով։ Սիրիայի խորհրդարանը միաձայն ընդունեց հայոց ցեղասպանությունը ճանաչող և դատապարտող բանաձևը։ 20-րդ դարում Օսմանյան կայսրության թուրք իշխանավորների կողմից հայոց ցեղասպանության և Սիրիայի ժողովրդի այլ ներկայացուցիչների ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը հաստատող բանաձևը ներկայացրել էր Սիրիա-Հայաստան խորհրդարանական բարեկամության հանձնախումբը։ 32 երեսփոխան կամացկային ժողովի պատգամավոր իրենց խոսքերը ուղեցին այս ուղությամբ, թադաբարձեցին և բացմական իրողությունները վերականգնեցին, շարունակելով, որ եթե Թուրքիա մեկ տարեն առաջ այս ցեղասպանության առարկը կործեց, հայ ժողովրդի դեմ կշարունակի նույն իր Օսմանյան մտածելակերպով նախագահով Սուրյո ժողովրդին դեմ։ Սիրիայի խորհրդարանի քարտուղար Ռամիս Սալեհը նշել է, որ թեև խորհրդարանում հարգանքի տուրք են մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, սակայն անհրաժեշտ էր ունենալ նման բանաձև։ Իսկ Ղարաբաղյան և Արտաքին հարցերի հանձնախմբի նախագահ Պուտրոս Մրճանյանը շեշտել է, որ ժամանակն է ճանաչելու և դատապարտելու այս անմարդկային արարքներն ու կանխելու դրանց կրկնությունը, հատկապես որ մեծաթիվ երկրներ ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Այս դատաբարտումը Սուրյան իրականության մեջ ինք վկայեց այս վայրակությունների օրին իր խողով և ժողովրդով և մեծ ծերագադարություն ունեցած է ոսասած վերապրողներու բահբանման առավել իրենց որպես քաղաքացի ընդունման և այսօր սուրիական ընկերության մեկ մասը կգազմեն։ Սակայն այս ցեղասպանության ճանաչում այսօր կադաբարդում է առավել առաջ կառնելու հարաճիգա նման վայրակություններու և անմարդկային առարկներու։ Սիրիայի խորհրդարանի կողմից ընդունված հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևը հաստատում է, որ ցեղասպանությունն իրագործվել է Օսմանյան կայսրության կողմից Սիրիայի եւ Արեմտյան Հայաստանի տարածքներում։ Հայտարարում է մեր երկրում Սիրիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Մոհամեդ Հաջ Իբրահիմը։ Սա նաեւ կոչ է աշխարի բոլոր խորհրդարաններին միջազգային հանրությանը ճանաչել եւ դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Սիրիայի խորհրդանը ընդունել է եւ դատապարտել է հայոց ցեղասպանությունը, որը իրագործվել է Օսմանյան կայսրության կողմից 20-րդ դարի սկզբին։ Նաեւ դատապարտվում է ցանկացած կողմից որևէ փորձ ժխտելու այս ոչրագործությունը եւ խեղաթյուրելու պատմական ճշմարտությունը։ Բանաձևը հաստատում է, որ այս ոչրագործությունը մարդկության դեմ ամենադաժան, ամենասարսափելի հանցագործություններից մեկն է։ Դեսպան Հաջ Իբրահիմը նշում է, որ այսօր Սիրիայի ժողովրդի դեմ սարսափելի արարքներ իրականացնող ահաբեկչական խմբավորումները նրանց թոռներն են, ովքեր ժամանակին ցեղասպանություն իրագործեցին հայերի եւ մյուս ազգերի դեմ։ Արցանագրում ահաբեկչական խմբավորումները, որոնք գործում են Իդլիբում եւ այլ շրջաններում, աջակցություն են ստանում Թուրքիայի կառավարության կողմից։ Հարց հնչեց, թե ինչու է միայն այսօր Սիրիայի խորհրդարանն ընդունում հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևը։ Այս հարցը ուսումնասիրվել է երկար ժամանակ և Սիրիայի կառավարությունը ամենայն հարգանքով և համակրանքով է վերաբերվել հայկական արմատներ ունեցող սիրիացիներին։ Հայերի ջարդերը միշտ հիշատակվել են Սիրիայում այն միջոցառումների միջոցով, որոնք տեղի են ունեցել Սիրիայի այն շրջաններում, որտեղ հայերը ապրում են։ Հայաստանում Սիրիայի դեսպանը հայտնեց, որ ցեղասպանությունից փրկված և Սիրիա տեղափոխված հայերը մշտապես երկրի հասարակության անկախտելի մասն են կազմել։ Ըստ նրա, հայերը Սիրիայում շարունակել են ապահով ապրել, պահպանելով իրենց կրոնը, լեզուն, ինքնությունը։ Հասմիկ Օհանյան, Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Տեղափոխվենք Հայաստանի խորհրդարան, մինչև օրակարգում մնացած հարցերի քննարկումը պատգամավորներն ընդունել են նախորդին քննարկված բոլոր նախագծերը։ Նիստին մասնակցել են նաև քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանը, ում պատգամավորները ոլորտային տարաբնույթ հարցեր են ուղղել ցերեկային չվերթներից մինչև Արցախի օթանավականի շահագործում։ Խորհրդականները քննարկել են նաև մեծ աղմուկ բարձրացրած հակածխախոտային նախագիծը, այն կոշտ քննադատության է արժանացրել Մեն լուսավոր Հայաստան խմբակցությունը, իսկ ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանը նախաձեռնությունը որակել է ուշացած։
Պատգամավորների մեծամասնությունը կողմ դիրքորոշում հայտնեց քննարկված բոլոր նախագծերին։ Դրանց շարքում էին նաև Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացրած նախագծերը, որոնցից մեկով ընդդիմադիրները պարտավորեցնում էին տեղական ինքնակառավարման մարմիններին հրապարակել նվիրատվությունները կոռուպցիոն ռիսկերից խուսափելու նպատակով։ Ընդունվեց նաև Միքայել Մելքումյանի ջրօգտագործողների միությունների մասին նախագիծը։ Խնդրահարույց էր Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացրած նախագծի ընդունումը։ Կողմ քվեարկելուց հետո իշխանական պատգամավորները մտափոխվեցին։ Հյուրընկալում էստեղ տեղի ունեցավ, առնվազն 5-6 հոգի նախագծի հետ կապված սխալ քվեարկություն արեցին հենց նոր։ Չգիտեմ, եթե հնարավորություն կա, պետք է խնդրեմ կրկին քվեարկություն անել, բացատրեմ թե ինչի, որովհետև 3 համազազբ Դանելյանի կողմից այդ առաջարկը հնչելուց հետո ըստ էության իմ մոտ տպավորությունը հետևյալն էր, որ այս օրենքը մերժվում է եւ նոր օրենքի վրա են աշխատում, եթե, այսինքն սա այն պայմանավորվածությունը չի արտացոլում, որը հենց հիմա տեղի ունեցավ։ Խնդրում եմ ալիքները չխառնել, ամեն ինչ առանց այդ էլ բավականին խառն է։ Քվեարկել եք եւ առաջին թերցումներ, եթե բոլոր այդ նախաձեռնություն եւ բոլոր առաջարկները հաշվի կառնեն, աշխատանքները կլինեն, կլինի համատեղ արդյունք, բոլորով միասին երկրորդին դեմ քվեարկենք ձեր այդ նոր ենթադրյալ օրենքի նախագիծը, հավանություն կտանք։ Առաջարկում եմ հիմա այդ առաջարկը չպնդել։ Անցնելով բուն օրակարգի, խորհրդարանականները չքննարկեցին Հայաստանի եւ Հորդանանի միջև օթային հաղորդակցության մասին համաձայնագիրը։ Փոխարենը քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանին պատգամավորները ոլորտային այլ հարցեր ուղեցին։ Դեպի Երևան թռչող ուրեմն ռեյսերը երևի միակնա եզակիա, որ գիշերային ժամերին, ժամը 12-ից հետո 2-ին, 3-ին, 4-ին, 5-ին գնումա։ Կիսադատարկ ուրեմն ավիա այդ սրահներում։ Ինչ կարծիք, ինչի՞ է դա տենց։ Ուղևորի համար այդ ամեն չարվում, որ դուք հասնեք եւ ձեր առաջին կետին այն ժամին, որ կարողanak երկրորդ ձեր չվերթից չուշանաք։ Բացի այդ, Մելքումյանը հայտնեց, թե նաեւ ինչն է պատճառը, որ ուղևորները նախընտրում են օգտվել գիշերային թռիչքներից։ Խնդիրը կանանում է նրանում, որ մեր նոր օթանավակայանի շահագործումից հետո անմիջապես օթանավակայանային ծառայությունների գինը, այսպես ասած զլոտ պասատկա, այդ գինը ուրեմն այնքան բարձր է սահմանված, որ գիշերային այդ նույն գործընթացները կրկնակի էժանը, կրկնակի։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանին հետաքրքրում էր Արցախի օթանավակայանի շահագործման հարցը։ Շատ կարևոր է Արցախի հանրապետության օթանավակայանը աշխատի, որտեղ պատերազմի ժամանակ աշխատելա, մենք էլ բազմից անգամ։ Մենք որպես քաղավիացի կոմիտե իրավունք ունենք թույլ տվություն տանք թռիչներ դեպի Արցախ։ Դա լրիվ քաղաքական խնդիր է, որը մեր մակարդակով չի կարող լուծվի այսօրվա դրությամբ։ Երկրորդ ընթերցումը խորհրդարանականների քննարկման ներդրված մեծ աղմուկ բարձրացրած հակածխախոտային նախագիծը, որով կառավարությունը առաջարկում է արգելել ծխելը հանրային վայրերում։ Պասիվ ծխելն առկա է ռեստորաններում, գրասենյակներում կամ այլ հանրային տարածքներում, երբ մարդիկ օգտագործում են այնպիսի ծխախոտային արտադրանք, ինչպիսին է ծխախոտը, նարգիլային, տաքացվող եղանակով օգտագործող ծխախոտը եւ այլն։ Մինչդեռ մեր քաղաքացիները, այդ թվում աշխատողները, հղիները, երեխաները նույնիսկ հնարավորություն չունեն կենսագործել, աշխատել, հանգստանալ, խաղալ երկրորդային ծխի ձեռք միջավայրում։ Հարգելի գործընկերներ, պասիվ ծխելու ազդեցության անվտանգ մակարդակ գոյություն չունի։ ԲՀԿ-ական Միքայել Մելքումյանը շեշտը դրեց Եվրասիական տնտեսական միության պարտավորությունների պահպանման վրա։ Բացի այդ, նկատեց, օրինագիծը իր հետ բերելու է նոր մշակույթ։ Այն ահագնացող ծարավը, որ այդ ծխելու նկատմամբ ինչ որ հագուրտ տալով, չգիտեմ, ժամով, րոպեով գնում են, կարողանանք որոշակի սահմանապակենք, իհարկե ամեն մարդու իրավունքն է որտեղ ածխում եւ այլ եւ այլն, բայց դա նշանակում է, որ մենք մեր փողոցներում, չգիտեմ, կտեսնենք նաեւ ծխող ավելի շատ կանանց, թե չէ, այս առումով այն ինչ որ տեսնում ենք Եվրոպաներում եւ այլն։ Քննարկման ընթացքում նախագիծը կոշտ քննադատության ենթարկեցին միայն ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորները։ Խմբակցության դիրքորոշումը հայտնելու համար ամբիոնին մոտեցավ խմբակցության քարտուղարը։ Հերթական անգամ ունքը սարքելու տեղը տալու են աչքը հանել։ Ես կարծում եմ, ես նախագիծը չի ծառայելու իր նպատակին, ընդհակառակը ստեղծելու է ավելի շատ խնդիրներ, քան փորձում ենք լուծել։ Ու մի քանի տարի, մի տարի հետո ամենաուշը մենք առնչվելու ենք շատ ավելի խիստ խնդիրների, քան հիմա փորձում ենք լուծել։
Իսկ ԲՀԿ-ն կողմ արտահայտվեց սխելու դեմ պայքարին, Արթուր Գրիգորյանը առողջապահության նախարարին մեղադրեց մի բանում, ինչու նշանակման հենց հաջորդ օրը չի նախաձեռնել այդ օրինագիծը։ Մենք վաղուց պետք է որոշում կայացնեինք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում սխելու դեմ պայքարը խստացվի։ Մենք ունենք շատ ցավալի եւ շատ խայտարակ վիճակագրություն։ Բոլորս լինում ենք հանրության, առնչվում ենք, շփվում ենք հանրության հետ սրճարաններում, ռեստորաններում, տարբեր տեղերում եւ տեսնում ենք ինչ են կատարվում։ Իմ համար մեծ ցավ է, երբ որ ես տեսնում եմ 15, 16, 18, 20 տարեկան երեխաներ ինչ ախորժակով, հա, այսպես ասեմ, ախորժակով են փորձում օգտվել հնարավորինս շատ այդ սիգարետից։ Իմ քայլը խմբակցության անունից ելույթի ժամանակ Հայկ Կոնջորյանը պաշտպանելով նախաձեռնությունը մատնացույց արեց իրենց խմբակցության ներկայացուցիչ համազաս Դանիելյանին, ով թողել է ծխելը։ Ես քաջալերում եմ նաև բոլորին, որ հետևեն համազասպի օրինակին եւ թողնեն ծխելը։ Օրակարգում էր նաև ներման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին Վահե Ֆիաջյանի, Նաիրա Զորաբյանի եւ կառավարության համատեղ նախագիծը, որով ամրագրվում է տուժողների եւ նրանց իրավահաջորդների իրավունքների պաշտպանության մեխանիզմը։ Համահեղինակներից Վահե Ֆիաջյանը խոսեց կառավարության հետ համագործակցության մասին, իսկ սկզբանե նախագիծը ԲՀԿ-ն է առաջարկել։ Մենք կողմնակից ենք, որ падգամավորական նախաձեռնությունը, երբ որ նմանատիպ նախաձեռնությունը զուգակցվում է կառավարության գործընթացների հետ կամ ծրագրերի հետ, առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում աշխատանքային ընթացակարգով նրանք միանան, բայց առավել կարևոր է աշխատանքից բուն էությունը խնդիրներ կարգավորելու։ Այնուհետև խորհրդարանականները քվյարկությամբ ամփոփեցին հերթական նիստերը։ Վաչիկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Խորհրդանում Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը ճեպազրույց է ունեցել լրագրողների հետ։ ԲՀԿ ղեկավարն անդրադարձել է բանկերի կողմից գյուղացիներին տրվող բարձր տոկոսադրույքներով վարկեր տալու հարցին, խոսել բանակում խաղաղ պայմաններում գրանցված մահվան ցավալի դեպքերի մասին։ Սա լուրջ խնդիր է, պետք է քնիչ հանձնաժողով ստեղծեն եւ ուսումնասիրեն, ինչն է դրա պատճառը, ասել է Գագիկ Ծառուկյանը։ Անդրադառնալով սահմանադրության հանրակրվեի վերաբերյալ ԲՀԿ-ի դիրքորոշման առնչվող հարցին, Գագիկ Ծառուկյանն ասել է, որ վաղը տեղի կունենա կուսակցության կախորդի նիստ, որն էլ կտա այդ հարցի պատասխանը։ Երեք ձեր խմբակցության պատգամավորները կառավարությանը հարցում է, դե իսկ բարձրացեցին խնդիրը, որ ըստ երկրորդ արտոնյան տոկոսներով բանկերին եւ բանկերները, ովքեր ստանում են վարկեր արկելքից, առելի տոկոսադրույքով են գյուղացիներին հանձնում, եւ ըստ երկրորդ արտոն պատասխանատվություն կանչվելու են այդ բանկերն ու բանկերները, փոխարճապետը բավականին լրացված պատասխան տվեց հարցին, եւ ցածրում է բանկերի մասին Որեմ ասեմ, երեք ուշադիր նույնպես ես հետևում էի, վարչապետը չէ, փող վարչապետին հարցը տվեցին, որ պատասխանեց, լիացրեք նա լղոզեց, իհարկե ինչ որ հարց տվելեց մեր պատգամավորը, հիմնական հարցը, որ եկել են գումարներ 0% 0.25 400 միլիոն եւ 200 միլիոն գյուղատնտեսության զարգացման համար եւ փոքր միջի բիզնես զարգացնելու համար։ Հիմա այսօր բոլոր տեղերում, վայրերում գյուղացիները ցանկացած վայրում հանդիպելով դիմում են, որ մենք ասել ենք պետք է վերանայենք եւ այդ գումարները, որը տրված է 0% 0.25, բարձր կենտրոնական բանկը, ասում եմ դա, որ հասկանալի լսելի լինի Մհեր Գրիգորյանին, որ նա լիարժեք, ասենք թե պատասխանը եւ հարցուն էլ դա իմանան, որ դիմել են, եթե եկել է կենտրոնական բանկ, կենտրոնական բանկը իրավունք ունի 1% ավելացնելու, 1% էլ թող ավելացնի մյուս բանկը, ումը կտրամադրեն այն մասնաճյուղը, դա դառնում է 2%, եւ 2%-ով տրամադրեն գյուղատնտեսության զարգացման համար։ Այդ գումարները եկել է, կարող է Գրիգորյանը ծածել, տեսնել, որ թվականն է եկել, որտեղից է եկել, իսկ գյուղացիները այսօր այդ վարկերը ստացել են ըստ գյուղացիների ասելու, որը կարող են լսումներ կազմակերպել եւ լիարժեք ցանկացած գյուղ մտեք եւ արձեք։ Գիտենք 20%, 22, 24, 26, 28, 30, 35։ Դրա համար հարկավոր է լսումներ կազմակերպել, որ ժողովուրդը ճիշտ է ասում, թե ոչ։ Եվ այսօր ամբողջ իրենց ունեցվածքը մնացել է, ասենք թե բանկերի, որը գրավ են դրել։ Որ պետք է նաև, եթե այդպես է, ուրեմն պետք է լիարժեք միջոց ձեռնարկվի, այդ գրավները հետ վերադարձնեն եւ հանձնեն գյուղացուն, որ գյուղացին այդ հոգսից բռնի։ Դա չէ, գյուղացին վերցել է 5 անգամ շատ վճարել է, ոչ միայն վարկիտակա, պարտկիտակա, ոչ տուն
է Իրանը, ոչ էլ իր հողատարածքը։ Ասածը սա է, որ ոչ թե ասեն հիմա 3%, 5%, մենք ասում ենք անցյալի մասին։ Եթե ժողովրդի հաշվին, այո, դա գերշահույթ են ստացել, բոլորը պետք է պատասխան տան։ Ես ասում եմ, որ Մայր Գրիգորյանը լսի եւ լիարժեք կամ ելույթ ունակ կամ հանդիպան կամ ասենք թե մեզ ներկայացնի իր մտածումը, իր տեսակետը եւ իրենց անելիքները։ Ուրիշ տարին նոր է սկսվել, բայց բանակում արդեն 13 զոհ ունենք։ Արդյոք սա ահազանգ չէ, որ բանակում լուրջ խնդիրներ ունենք, մտահոգություններ չունեք այսօր։ Իհարկե մտահոգություն մեծ ցանկացած այսօր քաղաքացին ունի, падգամորներ ունեն, ցանկացած մարդ պետք է դնի իրեն զոհված մարդիկի ծնողների տեղը։ Մարդը երեխա մեծացնում, պահում, ուղարկում է, նա ուզում է գնա ծառայի, բայց առողջ վերադառնա։ Դա շատ ցավալի է, շատ վատ է, որ անմիջապես պետք է ուսումնասիրվի, ովքեր մեղավոր են, ովքեր դրանց դրդողներն են, գոնե մեկին, երկուսին մասսական պետք է պատժվեն, թե չէ դուք պատկերացեք ծնողը ոնց կարող է իր երեխային պատրաստ ուղարկելու ծառայելու, բայց ոչ գնա երեխային ինչ աշճանի հասնեն, որ երեխան ինքնասպանություն գործենել, այս մոտորից որ հաճախակյալ լինում։ Սա լուրջ խնդիր է եւ պետք է անմիջապես ուշադրություն դարձնեն, քննի ցանցաղով ստեղծեն եւ ուսումնասիրեն ինչն է դրա պատճառը, որ դա անմիջապես այդ խնդրի լուծեն։ Շատ ցավալի է, ցավակցում եմ իրոք սրտի ցավով, ես ցանկացած մարդ թող իր վրա վերցնի, դա սիրտը կտոր կտոր է լինում։ Ես այդ հարցով պետք է մարդիկ զբաղեն այդ խնդիրը, ինչքան շուտ, այնքան արագ այդ խնդիրը կարգավորեն, որ այդ դեպքը չշարունակվի։ Արդեն որոշում կա ԲՀԿ-ում, թե հանրակրթային ժամանակ որ ճամբարից է գնելու։ Ո՞նց ասացի, որ մենք ես արդեն վաղը մենք քորտինից տրավիրել ենք, կլսենք բոլորին եւ վերջնական կամփոպենք եւ բոլորն էլ տեղակայեն։ Ծառուկյան մամուլում հրապարակումներ կան, որ դուք արդեն իսկ քաղաքական առևտրի մեջ եք Նիկոլ Փաշինյանի հետ, այդ պատճառով ձեր նախկին դիրքորոշումը չեք պաշտպանում ցավանդրական դատայի նկատմամբ ճնշումների վերաբերյալ։ Ուրեմն ասեմ, Նիկոլ Փաշինյանի հետ հայկին ժամանակ չենք հանդիպել, դադարք բաներ այդ խոսածող ասողները դադարք խոսում են, այդպիսի բան չի կարող լինել եւ այդպիսի բան չկա։ Իսկ ասում Միքայելյան միջոցով միջնորդավորված այս հարցը քննարկել։ Այսինքն մի միջնորդից ասում Միքայելյանը։ Այսինքն ասում Միքայելյանը։ Այսինքն Ծառուկյանը այդքան փոքրացել է, կարիք ունի միջնորդություն, էլ կյանքում Ծառուկյանը միջնորդությունների կարիք չունի։ Հարց լինելու անմիջապես, եթե հանդիպած լինեմ, կասեմ հանդիպել եմ, եթե քննարկում լինենք, ասենք քննարկել ենք։ Ծառուկյանը այն աշճյանի ասել, որ նա երբեք ու երբեք տակից վրից խաղեր տալու այդ ճանապարհները վաղուց անցել է։ Հիմա մեղադրում են հենց խաղերը։ Ինչ Վաղն է լինելու, այո։ Հիմա մեղադրում են հենց խաղեր տալու մեջ։ Ո՞ւմ են մեղադրում։ Ձեզ։ Իսկ ինչի համար։ Ո՞վ, մի հատ հարցը տվեք, ես հասկանամ մեղադրանքը ո՞րն է։ Ես որոշումը, որ հենց ասացինք մենք կողմ ենք հարավքվեի գաղապարին, բայց այնտեղ կան ասենք իրավական խախտումներ, այլ հարցեր, հայացակած, որ մենք պատրաստ ենք 24 ժամյա աշխատանքով հանդիպենք, քննարկենք, լուծենք, որ մի օգուտ կատարենք, տանք ինչ որ անհրաժեշտ այսօր, եւ ասացինք սպասում ենք արձագանքի, եւ մեզ ոչ մի արձագանք չտվեցին։ Մենք էլ ասենք, եթե արձագանք չեք տալիս, ուրեմն մենք ոչ դեմ ենք քվեարկում, ոչ կողմ ենք քվեարկում, ընդհանրապես չքվեարկեցին։ Ով կարա մեղադրել մեղադրողին, բերեք առերես դեմս այդ մուտիլովչիկներին, սադրողներին, որ ուզում են սարքեն, ինչ որ հակասությունը, դա վաղուց մենք գիտենք։ Ես գիտեմ վաղը ինչ անելու, 20 օր հետո ինչ անելու։ Իրենց մտածածը ուրենք շարժում են գրքով, ես շարժում եմ պրակտիկորեն, իրականությամբ։ Ես ձեզ ասում եմ, իմացեք։ Այնպես որ կարևոր, եթե մարդը փորձառու է, նրան չի կարա ինչ որ սադրանքների մեջ քսել, սարքել, այդ վաղուց այդ դպրոցները մենք անցել ենք, ուրիշ։ Շնորհակալություն։
Շարունակում ենք թողարկումը, կառավարությունը պետական բյուջեի զգումար է փոխանցել 2018-ի ազգային ժողովի արտերտընտրություններում քվեների 3% շեմը հաղթարած կուսակցություններին, սկսվել է ավանդների փոխհատուցումը 1935-36 թվականներին ծնվածների համար։ Գործադիրը ընդունել է նաև մի նախագիծ, ըստ որի երեխայից հրաժարվելու համար ծնողին պարտադրելիս, համոզելիս կամ վիճակն օգտագործելիս հրահրողը կարող է քրեական պատասխանատվության ենթարկվել։ ՏՄՊՀ նախագահն էլ խոսել է Բիլայնի և Յուքոմի հնարավոր արգուվաճարկի մասին։ Նա ասել է, որ դրանց միավոր մից ոլորտում կմեծանա կենտրոնացվածությունը։ Պետական բյուջեից մի քանի միլիոն խորհրդանական կուսակցություններին ու նախկին մերժված ուժին։ Կառավարությունը ազգային ժողովի 2018-ի արտահերթ ընտրություններում քվեների 3% շեմը հաղթահարած քաղաքական ուժերին գումար հատկացրեց։ Ամենաշատը 78 միլիոն իմ քայլին, ամենաքիչը 5 միլիոն հանրապետական կուսակցությանը։ Ըստ էության, տրամաբանությունը ամբողջությամբ հիմնված է այսօրվա գործող իրավակարգավորումների վրա, որտեղ մինչև վերջին մանրամասները հաշվարկների ներկայացված են և այդ տրամաբանությամբ ներկայացված է բաշխում։ Այս պահին արդեն իսկ ընթանում են լայնաֆորմատ քննարկումներ կուսակցությունների մասին օրենքի վերաբերյալ և կուսակցությունների մասին օրենքով նաև վերանայվելու է կուսակցությունների ֆինանսավորման կարգը։ Գործադիրը մինչև հուլիսի 1-ը երկարաձգեց կլինկերի առանց պետտուրք վճարելու ներմուծման ժամկետը։ Մեկ այլ նախագծով է լավանների փոխհատուցման իրավունքից օգտվելու հերթը 1935 և 36 թվականներին ծնված անձանցն է։ Փոխհատուցման իրավունք ունեն նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության մարտական գործողությունների մասնակից կամ մարտական գործողությունների հետևանքով չօգտագործվող և հակառակորդի կողմից հողատարածքների գնդակոծման դեպքեր ունեցող սահմանամերձ համայնքներում 2014 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ հաշվարված անձինք։ Երեխայից հրաժարվելու համար ծնողին ստիպելու, համոզելու, առողջական կամ սոցիալական վիճակը օգտագործելու, վստահությունը չարաշահելու համար քրեական պատասխանատվություն է սահմանվում։ Այդ արարքները կպատժվեն տուգանքով նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 500-ապատիկի չափով կամ կալանքով, առավելագույնը 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ 1-ից 4 տարի ժամկետով։ Ավելի խիստ պատժի կարժանանան հատկապես բուժաշխատողները, ասում է սոցապ նախարար Զարուհի Բաթոյանը։ Այդ դեպքում անձը կպատժվի ազատազրկմամբ 2-ից 5 տարի ժամկետով։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանն անդրադարձավ ԿԱՊ-ի 2 օպերատորների հնարավոր արգուվաճարքին։ Ասած դեռ չի կարող ասել, արդյոք խնդիր կարող է առաջանալ Բիլայնի և Յուքոմի միավորումից։ Եթե տեսնենք, որ կլինի խնդիր շուկայի տնտեսական մրցակցության առումով, ապա մեր դատողությունը կլինեն այդ տեսակետի։ Եթե տեսնենք, որ խնդիր չկա, կասենք խնդիր չկա։ Հնարավոր է նաև պայմանով գործարք լինի, որ պետությունը որոշակի պայմաններ թելադրի կապված գործարքի հետ, բայց այս պահին որևէ վերջնական որոշում չկա։ Հարցին արդյոք մենաշնորհ չի ձևավորվի ԿԱՊ-ի ոլորտում, տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նախագահն ասաց, որ մենաշնորհ չէ, բայց գերիշխող դիրքի կենտրոնացվածությունը կմեծանա։ Աիդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Քնչական կոմիտեն մանրամասները ներկայացրել 3 Արցախում զոհված 2 զինծառայողների՝ Տիգրան Մամբելի Մամբելյանի և Տիգրան Հուսիկի Մխվանի մահվան հանգամանքների վերաբերյալ։ Նրանք երկուսն էլ մահացել են գլխի շրջանում հրազենային վնասվածքից։ Քնչական կոմիտեի տեղեկատվության և հասարակության հետ կապերի բաժնի ղեկավար Արամ Ավետիսյանն էլ թերթ ԵՏՄ-ին ասել է, որ 2 դեպքում էլ քրեական գործերը հարուցվել են քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի առաջին մասով ինքնասպանության հասցնելը։ ԱԳՆ-ի մամուլի խոսնակ Աննա Աղդալյանը անդրադարձել է Ադրբեջանի ԱԳՆ-ի այն հայտարարությանը, որ Ադրբեջանում կայացած խորհրդանական ընտրությունների ժամանակ քվեարկել են նաև ընտրողներ Լեռնային Ղարաբաղից, որոնց արդյունքում ընտրված խորհրդանականները հանդիսանում են Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչներ։ Ադրբեջանի ժողովրդավարության ձախողումը ընտրությունների լեգիտիմության խիստ ցածր մակարդակը փորձում է կողարկել Ղարաբաղյան հակամարտությամբ։ Ադրբեջանի այն սին և կեղծ պնդումները, որ այս ընտրություններում ձևավորվում են Լեռնային Ղարաբաղի ընտրյալ ներկայացուցիչներ, լավագույնս արտացոլում են Ադրբեջանի ժողովրդավարության թյուրված ընկալումները, նշել է Աղդալյանը, ընդգծելով, որ Արցախի ժողովուրդը չի մասնակցել Ադրբեջանի ընտրություններին ոչ հիմա և ոչ էլ Ադրբեջանի Հանրապետության ամբողջ պատմության ընթացքում։ Այսքան այժմի համար, ցտեսություն։